Մենք այսօր ստեղ հավաքվել ենք, որ վերջապես մեր ձայնը լսվի, որովհետև ինչքան նայում ենք, տեսնում ենք շորջում ենք, մեզանով հետաքրքրվող չկա և մեզ մոռացել են։ Հիմա էլ մենք ուզում ենք հիշացնենք, ինչքան հնարավոր է, որովհետև գիտենք, որ այն կառավարությունը, որ գնացել է, մեզնով հեշտ չեն հետաքրքրվել, ուզում ենք, որ այս նոր կառավարությունը, որին մենք հույս ենք դնում ու հավատում ենք, վերջապես լսի ու հասկանան մեր խնդրանքը կամ ինչու չէ մեր իրավունքները։ Որտեղ եք բնակվում, ինչ կարգավիճակով եք, դեռ փախստականի կարգավիճակով եք, թե Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն եք ստացել։ Մարդիկ ստիպված էին, որ ստանան քաղաքացիություն ստանան։ Ինչու, որովհետև փախստականի վկայականները մարդիկ չէին կարում դուրս գային։ Մեկի բարեկամն է մահանում, մեկի հարազատն է, ստիպված պիտի գնա վերջի իրեն Верчи банте газ, не ли? Это пачаро? Я ведь лавка ли, вор мне как шиштейк не бан. Вор хима, ич мур караваци помнить, гну машкадан, эс приватизация хама. Табер, табер, мик ченк метнум эстерагер меч, вор тэг мер шенк чен кара приватизация анэ. Мер шенк тэрэнваца? Хоска найри хиранок, зим асинэ. Хоска найри хиранок, зим асинэ. Мес тэс ирамук чен да, асканум э, уремен мек эстерагер меч чен кара. Ու մեկ դիմել, ինչ են պատասխանել։ Մենք հիմա դիմել ենք պարոն Փաշինյանին, պարոն Սարգսյանի Արմենին, մենք դիմել ենք, մեզ հետ աշխատում են դեպուտատներ, երկկազմակերպությունից, Բարգավաճ Հայաստանից, մեզ հետ աշխատում է по правам человека, омбудсмена, ունենք մեր юристը, որը լուրջ ձևով աշխատում են, մեզ խոստացել է ընդունի պարոն Տատոյանը, այսօր պիտի մենք գնայինք, բայց ինքը հիմա Էջմիածինում է, ասեց, որ մեզ փոխանցեն, որ նախորդ մեզ տեղյակ կպահեն, որ մեզանից մարդկանց ընդունի։ Այդքանի են դեր հասել, այսօր մենք գնալու են կառավարության շենքը, խնդրելու են կամ ստիպելու են, չգիտենք ոնց է ստացվելու, պարոն Արարատ Միրզայանը ընդունի, եթե չէ նամակ են թողնելու, որպեսզի մեր դիմումը հասնի։